Ara bir de zmarra yegne ev ves aysor anelu en prank im ingeroçe. Ev portseng zangel nran. Alo, sabahınız. Alo. Buonasera. Alo. Lavin, tu La vinska chica. non Ah, vai, habare sin jale. Enjoy kit teseles. Magita se ti chale. Tenez che et carvela. Tenzeli. Carvela tenis gnazila. Yesi mi chale ora. Առավոտ Հա լապտոպ կարելի՞ է որ ձուն մաքրեր հա այդքան ինչի՞ նա ասում ձները պիտի մաքրեմ ասեմ ես լապտոպի տեղը Հրա բա ի՞նչ անենք որ դե դրան մանգան գտնենք չկա Չի արա ոչ շտեղ չկա Էլի դու՞ր ես Մեր տանն եմ նստած եմ արա Հելաման եկա դից չգթա Կարո՞ղ է գիրը հոպարտի Դժվար թե արա, կգաս ենք մանգանք։ Ապա ես ունի գյուղին է։ Գնի վարքյան էլ։ Ամի ես ես ես։ Ոչ եք ես։ Մոտավոր։ Հա՞։ Հիշան է։ Մի դիկաս կաս գյուղիկով։ Կամ է թանք։ Ma c'è un mucci? E come ha zanghi i bambini? Come? E non ha saputo si mazzare. E non curi chi? Le cani, ora. Le sale. Le cani ci sono zanghi. Sahag. Sahag. Pranke i hanno ma per raggio. Giù? Giù? Ah, la pranke i hanno. Ոնց որ տեսնում եք, ստացվեց չէր ջոգ է մեր ընկերը, որ բրանկ է ընկերանանում, մեր ընկերոջն էլ ոնց որ տեսա կորցրեցին